հրատապ լուր, Խարվաճառում ադրբեջանցի զինծառայող է մահացել։ 24 News-ը գրում է, հունվարի 11-ին ադրբեջանական կողմի սադրիչ գործողությունների արդյունքում Խարվաճառում փոխհրաձգություն է տեղի ունեցել, որի հետևանքով ադրբեջանցի զինծառայող է մահացել Նազարով Այաս Ազեր Օղլուն։ Այս մասին հայտնում են ադրբեջանական ԶԼՄ-ները հղում կատարելով երկրի պաշտպանության նախարարությանը։ Արտակ Դավթյանին մեղադրանք է առաջադրվել։ Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանին մեղադրանք է առաջադրվել անորակ հրթիռների գործով, ինչպես հայտնում է ՀՀ գլխավոր դատախազությունը, Դավթյանին մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 375-րդ հոդվացի 3-րդ մասով՝ պետի հրամանատարի կամ պաշտոնատար անձի կողմից իշխանությունը կամ պաշտոնյական դիրքը չարաշահելը, իշխանազանցությունը կամ պաշտոնյական լիազորությունների սահմանն անցնելը, ինչպես նաև իշխանության անգործությունը, եթե այդ արարքները կատարվել են շահադիտական անձնական այլ շահագրգռվածություններից կամ խմբային շահից ելնելով, եւ եթե դրանք նյութական ծանր հետևանքներ են առաջացրել, հոդվացի այս կետով 4-ից 8 տարվա ազատազրկում է նախատեսվում գույքի բռնագրավումով կամ առանց դրա։ Նույն գործով մեղադրանք է առաջադրվել նաեւ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանին, ՀՀԶՈ ավիացիայի նախկին պետ Ավետիք Մուրադյանին, ՀՀՊՆ ավիացիայի վարչության ավիացիոն տեխնիկական ունեցվածքի ծառայության պետ Արտյոմ Համբարյանին եւ ավիացիայի վարչության գլխավոր ինժեներ Վլադիմիր Բաբայանին։ Տարոն Մարկարյանի, Արման Սահակյանի եւս 7 անձի գործն ուղարկվել է դատարան։ Երևանի նախկին քաղաքապետ, ազգային ժողովի պատգամավոր Տարոն Մարկարյանի, պետական գույքի կառավարման վարչության նախկին պետ Արման Սահակյանի եւ եւս 7 անձի գործով մեղադրական եզրակացությունը հաստատվել է, գործն ուղարկվել է դատարան։ Տեղեկությունը լուրերին հաստատել է գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը։ Նրանք մեղադրվում են մի քանի դրվագով՝ պաշտոնյական լիազորությունները չարաշահելու համար։ Մոտ 1 տարի քննված քրեական գործն առնչվում է ուսումնական հաստատությունների հողամասերի ապօրինի օտարմանը։ Տարոն Մարկարյանի նկատմամբ հիշեցնենք, որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին, Արման Սահակյանի նկատմամբ 5 միլիոն դրամ գրավը։ Սոնա Արշունացին իր Facebook-յան էջում գրում է. «Դիտում եմ Ղազախական Խաբար TV-ի հաղորդավարն ինչպես է արտասվում ուղիղ եթերում եւ հայերից ներողություն խնդրում, որ մեր նեղ օրերին այդ նույն հապակնչ եկավ մեզ օգնության, երբ այդ նույն տերորիստներն Ալիևի հրավերով Արցախում գազանաբար սպանում էին հայ զինվորներին, իսկ Տոկայևը շնորհավորեց Ալիևին Արցախում տարած հաղթանակի համար. Այդ արցունքները ամոթի արցունքներ էին, նույնն արեցին Տոկայևի դուստրը եւ որդին, երկուսն էլ զղջման խոսքեր են ասում եւ իրենց հոր կողմից սխալ պահվածքի համար քանիցս ներողություն խնդրեցին. Ներեցեք մեզ հայեր, հատկապես շատ տպավորիչ էր Տոկայևի որդու խոստովանությունը, որ չէր սպասում հայերը կհասնեին իրենց օգնության և քննադատում էր այս օրերին ադրբեջանցիների կրավորական պահվածքը. Այո, թող ամոթ հանեն, հենց Տոկայևը պետք է ներողություն խնդրի հրապարակավ, ոչ թե դուստրն ու որդին, եթե անդամակցում են մի կառույցի ՀԱՊԿ-ին ու իրենց գրավոր պարտավորվածությունը չեն կատարում, դրժում են, նման մարդիկ իրավունքից զրկվում են նեղ վիճակում հայտնվելու դեպքում օգնություն խնդրելու. Մեր վարչապետն իրեն պահեց շատ վեհանձն և որպես ՀԱՊԿ-ի անդամ և նախագահող պետություն չխուսափեց իր պարտավորվածությունը կատարելուց, թող օրինակ վերցնեն, ոչ մի պետություն ապահովագրված չէ, որ այդ ուխտը մի օր իր դուրն է չոքելու և չոքեց. Տեսնես Տոկայևը զգաց, որ ՀԱՊԿ-ում ունեն ազնիվ վեհանձն իր խոստմանը տեր անդամ հանձինս Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, որ երբեք մյուս անդամ պետություններին նեղ վիճակում միայնակ չի թողնի, թող ՀԱՊԿ-ի բոլոր անդամները տեսնեն ու ամոթից գետինը մտնեն։ Հիմա մի փոքր վերլուծություն, թե ինչու հայկական կողմը համաձայնեց զորք ուղարկել Ղազախստան։ Հայաստանը որպես ՀԱՊԿ-ի նախագահող կողմ չէր կարող ազդել քվեարկությամբ ձեռք բերված որոշման վրա։ Սա է թերևս գլխավոր պատճառը, երկրորդ պատճառը. Նիկոլը որպես ժողովրդավար ըմբռնումով հասկացավ, որ Ղազախ ժողովրդի իրավացի ընդվզումը Ղազախստանի իշխանությունների դեմ մի կողմից ճնշվում էր իշխանությունների կողմից, մյուս կողմից էլ Ղազախստան թափանցած հազարավոր տերորիստներ, որ դեռ պարզ չէ ովքեր, ում կողմից էին ուղարկված, եւ այդ բռնությունները խաղաղ ցուցարարների վրա վերաճելու էին քաղաքացիական պատերազմի։ Նույն իրավիճակում էր հայտնվել Հայաստանը 2018 թվականին, երբ ժողովուրդը դուրս եկավ փողոց եւ թավշյա ոչ բռնի հեղափոխությամբ տապալեց Սերժի ռեժիմը։ Եթե ցույցերը լինեին խաղաղ եւ հազարավոր տերորիստներ չմտնեին Ղազախստան բռնություններ հրահրելու, հրազան չօգտագործվեր խաղաղ ցուցարարների վրա, որ նման բռնությունների միջոցով հասնեն իշխանապողության, սա եղավ բուն պատճառը, որ վարչապետը համաձայնեց զորք ուղարկել, իսկ տերորիստների դեմ պայքարը մեր բոլորի սուրբ պարտքը պետք է լինի։ Այդ նույն տերորիստներն
էին, որ 1990 թվականին կռվում էին Արցախում հայերի դեմ և հազարավորները զոհվեցին, այդ նույն վարձատերորիստներն էին, որ 44-օրյա պատերազմին Ադրբեջանի Թուրքիայի դեմ կռվում էին Արցախում և հազարավոր հայ զինվորներ սպանվեցին, հազարավորներն էլ հաշմանդամ դարձան, օգնեցին, որ Արցախը պարտվի։ Ուզում եմ, որ բոլորն ըմբռնումով հասկանան, որ Հայաստանի զորքը գնաց Ղազախստան ոչ թե Տոկայևին պաշտպանելու ճնշելու խաղաղ ցուցարարներին, ովքեր դուրս են եկել փողոց հստակ պահանջով, հեղուկ գազի թանկացման և այլ կենցաղային խնդիրների համար, այլ պաշտպանելու խաղաղ ցուցարարներին տեռորիստներից, ովքեր անմիջապես խաղաղ ցուցարարների վրա էին կրակում։ Կային տասնյակ զոհեր և վիրավորներ խաղաղ ցուցարարներից, պետք է որ և իմ ժողովուրդը և Եվրամիությունն ու ԱՄՆ-ն ճիշտ գնահատական տան Հայաստանի մասնակցությունը Ղազախստան զորք ուղարկելուն։ Զորքի առաքելությունը միտված է եղել ոչ թե ցուցարարների խռովությունները ճնշելուն, այլ լրիվ հակառակը։ Ցուցարարների անվտանգությունը տեռորիստներից պաշտպանելուն է միտված եղել գլխավորապես, իսկ մենք գիտենք, որ տեռորիստները չարիք են աշխարհի համար։ Մենք սեփական երկրի խորհրդարանում 1999 թվականի հոկտեմբերի 27-ին բախվեցինք այդ չարիքի հետ, երբ ազգային ժողովի վրա հարձակվեցին մի խումբ տեռորիստներ և սպանեցին վարչապետին և ազգային ժողովի նախագահին և ևս 6 պատգամավորի։ Չմոռանանք նաև 2001 թվականի սեպտեմբերի 11-ին ԱՄՆ-ի երկու երկնաքերերի վրա հարձակումը, Բեսլանում դպրոցի վրա Բելգիայի մոտանավակայանի մետրոյի վրա հարձակումը, աշխարհում 6000-ից ավելի տեռորիստական ակտեր է եղել և 100,000-ավոր զոհեր, ուստի հայկական զորքը Ղազախստան չէր գնացել Տոկայևին պաշտպանելու, ամենևին ոչ, փողոց դուրս եկած ցուցարարները պաշտպանության կարիք ունեին տեռորիստներից և հայկական զորքը Ղազախստանը մեկնել ժողովրդին աջակցելու, նրանց տեռորիստներից պաշտպանելու։ Ավելորդ կեղտեր մի փնտրեք մեր վարչապետի վրա բամբասանքի թեմամի սարքեք, նա արել է այնինչը ժամանակին նախկինները որպես ՀԱՊԿ անդամ 1992 թվականին ստորագրել և պարտավորվել, Փաշինյանն ընդհանրապես նախկինների պարտավորվածությունն է կատարել։ Մեր վարչապետը մեղավոր չէ, որ ՀԱՊԿ մյուս անդամներն անպատասխանատու են և մեր օգնության դիմումներին չարձագանքեցին, ձեռն պահ մնացին։ Սոնա Արշունեցի, գրող հրապարակախոս։ Այս բոլոր տարիներին և 44-օրյա պատերազմի ընթացքում մեր զինվորների մահն սրանց խղճի վրա է։ Այս 5 մարդիկ շահագրգռված են, որ Ռոման Բաղդասարյանի կարևոր գրառումը։ Ռոման Բաղդասարյանը Facebook-յան իր էջում գրել է. Պատերազմից անցել է բավականին ժամանակ, Արցախի եւ Հայաստանի նախկին նախագահներից ոչ մեկը չի հրաժարվել իր հարստություններից եւ ունեցվածքից, ի նպաստ մեր զոհվածների եւ ծանր վիրավորում ստացած զինվորների ընտանիքների, նրանցից եւ ոչ մեկը ներողություն չի խնդրել հասարակ արցախցիներից այն բանի համար, որ Արցախի հարստությունը նրանք թալանել են եւ 75,000 մարդ փախել է այնտեղից մինչեւ 2018 թվականը։ Բակո Սահակյանը վերջին ընտրությունների ընթացքում լրագրողներին խոստացել էր, որ մինչև կյանքի վերջ ապրելու է Արցախում։ Այս 9 ամիսների ընթացքում նա ապրել է ամենուր, բայց ոչ իր ժողովրդի հետ։ Այս 5 մարդիկ շահագրգռված են պատերազմով և Հայաստանի թուլացմամբ, և նրանցից ոչ մեկը չի ապրում Արցախում, և բոլորը գնել են անշարժ գույք Արցախի Հանրապետությունից դուրս։ Մեր զինվորների մահն այս բոլոր տարիներին և 44-օրյա պատերազմի ընթացքում նրանց խղճի վրա է։ Իմ հետևորդները 9 ամիս կոպեկներով գումար են հավաքում և օգնում, երբ մենք Արցախի այդքան մեծահարուստներ ունենք, որոնք հարստացել են ժողովրդի փողերով։